Համլետ Գրիգորյանի աշխատանքային օրը սկսում ու անցնում է ջրավազանում, ռետինե կոշիկներով, անջրանցիկ հագուստով։ Նա 16 տարի է շատրվաններ է նորոգում։ Ստամեր ամենօրյա աշխատանքը, ծերների մեջ օբիսի զասարանի չնի։ Նա հիմնականում պատասխանատու է Հանրապետության հրապարակի ու Գարեգի Նժդեհի Արցանի հարակից այգու շատրվանների համար։ Իդեպ Արցանի բացմանը նրան զգուշացրել են, որ ջանասիրաբար կատարի իր աշխատանքը։ Գարեգի Նժդեհի Արցանի վերաբերյալ իր սեփական դատողություններն ունի։ Ուսուցիչների իր բնավորության համապատասխան է իր Արցանի։ Իբարը որպես Արցան, իր ներքնաշխարհը արտահայտ իր Արցանը, որպես հայ ժողովի Համլետ Գրիգորյանը խոստովանում է, սիրում է իր աշխատանքը, արվեստ է տեսնում դրա մեջ, թեև ժամանակին այլ գործով էլ է զբաղվել, եղել է մեխանիկ, երաժիշտ, լուսանկարիչ։ Ավելի գործեր շատ եմ արել, հիմա ստիպած եմ ուսումնարանել, որպես ընտանիք պայելու հարց։ Սա ամբողջ մեր ազգի ճակատագիրն է, չի աշխատենք, որ գոյատել են։ Սա գոյության պայքար է, սա ինչ-որ հարստանալու միջոց չի։ Մենք էլ աշխատենք, որ ապրենք, չմեռնենք լավ։ Արդյոք դժվար չէ մշտապես գտնվել ջրում, նրա վստահեցմամբ հոդաց հավերը դեռ չեն անանգ ստացնում։ Արդեն մեր վրով անցել է այդ։ Էլ չէ կզգում փաստովը։ Չեն կզգում, ես տարիքներին չզգաց, 67 տարիքան ունեմ։ Երևանում այսօր գործում է 30-ից ավելի շատրվան ու ջրային կառույց, իսկ առաջին շատրվանը կառուցվել է 1938 թվականին Շահումյանի Արցանի ետնամասում։